Այլապացուցների հետ կապված այլ եդատան ձեր ուշադրությունը կայրագրենք, որտեղ դու
նաև հետազոտել եք մյուս ապացույցները, որ ասում են դեղերի ազդեցության տակ է, դրա համար չճանաչեցի եւ այլը, ուստի խնդրում եմ հատկապես այս բառերի վրա ուշադրություն դարձնել, որ մի հարցաներ են եղել, որտեղ ինքը հստակ ասում, ասում որ ինքը տեսա 25-30 մետրից ու չի կարող հստակ նկարագրել այդ անձանց, այսինքն ինքը չի կարող ուղղակի այդ անձանց ճանաչել։ Հետագա մարգիզատան մեր միջնորդությունները և կանգրադարն եմ այդպասին, ուղակի ուչում եմ, որ անձորում իմ մեկում իրականում նկարում եթե նաև մի հատղա է, ու իմ պաշտպանյանը ոչ մեկին ամենևին նման չի իրիդը, որ ինքը հնարավոր ասման կարող է ես այլ։ Չի էջում են կրագը, միշտ է զարձանագրությունը բազմաթիվ տեղեր են թերականներն ունեն ստորագրություններ։ Երբ հադրակատարվել նաև լուսանկարների վրա, որը շատ կարևոր է ապրիլի դեպքում, հետագա մեր միջնորդությունների հետ կապված, ես միջնորդություն ամենից կարծեմ նաև այդ հարցին կապված։ Ինչ վերաբերում է ընդհանրապես լուսանկարներով քանզի լուսանկար ճանաչման ներկայացնել արձանագրությանը, ապա միանշանակ անթույլատրելի ապացույց է կա, որով հետ է կարելի դեպքում, նախ եւ առաջ տեսագրության մեջ մենք լսում ենք, որոնը ասում է, որ նմանեցնում եմ, չեմ կարող վստահասեմ, վստահ չեմ, կարեն է ասում, ընդը, միտեր արձանագրվում է վստահ եմ, արձանագրության մեջ, այսինքն ճիշտ հակառակը ինչ դարանում է անդը, բացի դա այն անձն է, ով եկել է դատարանում և անձանց տեսնելով չի ճանաչում, բացի դրանից, այստեղ պատկանշում է, որ նա ճանաչում է խոշոր չափկալ աչքերից, հիմա ալբելի դրական ես խնդրում եմ այս լուսանկարները նայենք, հա։ Լուսանկարները միակ անձով ունի չափկալ աչքեր, դա ին պաշտպանյանն է։ Լուսանկարում մնացած բոլորն ունեն մուգ աչքեր։ Բացի դրանից ճանաչում են նոսր մազերից, այս լուսանկարում միակ անձով ունի նոսր մազեր, դա ին պաշտպանյանն է ալբելի դրական։ Մեկը ճաղատա եւ ունի խիտ մազեր, որ ասում որ կա խիտ են մազերը, մնացածը ունեն խիտ մազեր, այսինքն միակ անձով ճաղատա, ով նոսր մազեր ունի, դա ին պաշտպանյանն է։ Միանշանակ գիտենք, որ քրեական դատավարության ունեն գրքի համաձայն արգենտացիան դրդվության ես լուսանկարները նաև լրագրում են ինչիստան, որ միակ չախկալ ու նոսր մազերը ու անձ է ին պաշտպանյանն է լուսանկարներում։ Քրեական դատավարության ունեն գրքի համաձայն մենք գիտենք, որ պետք է ներկայացնեն անձի, ովքեր նման են միմյանց և չեն կարող տարբերվել իրենց ուստի այս արձանագրությունը ակնհայտ անթույլատրել է, մեկ հետագայում այդ կապակցության կներկայացնեմ միջնորդությունները, նաև այդ պատճառաբանություններ կան այդ կապակցության և նաև ապրիլի դատան պետք է ուշադրություն դարձնենք այս տարբերությանը այս տեսանկարման մյուսների հետ կապված, որովհետև մյուսներում երբ չի ճանաչում, այդ տեսանկարահանողը նույնիսկ արձանագրությանը մոտիկ չի գալիս։ Մինչդեռ այստեղ արդեն հրահանգներ ա տալիս քննիչին, անհասկանալի է, թե ինչ կարգավիճակով այստեղ գտնվում, որ քննիչը արձանագրությունը բերի ներկայացնի իրեն, ինքն տեսանկարահանում է այս արձանագրությունը, բացի դրանից սկսում է հարցեր տալ հարգելի դատարան։ Հարցեր տալու իրավունքը այս քննչական գործողության ժամանակ ունի միայն քննիչը հարգելի դատարան, և մասնակիցներից ոչ մեկը հարցեր տալու իրավունք չունի։ Միշտ մասնակից անձը, որ քրեական դատավարության ունենց գրքում սահմանված չի, որ այլ անձ իրավունք ունի մասնակից լինելու։ Ամենայն դեպս տեսանկարահանողը որևէ հարց տալու իրավունք չունի, դա միշտ այստեղ ինքը ավելի ակտիվ է, քան թե քննիչը։